Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Երբ ամուսինները տարբեր ազգերի ներկայացուցիչներ են, խոհանոցում միշտ անպակաս են բանավեճերը։ Իսկ ռուս-վրացական ընտանեկան բանակցությունների արդյունքում ծնվում են անչափ համեղ ուտեստներ։ Սիրուն, սիրուն, ինչու մոտեցար։ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Իվան Վոլինկինն իր տիկնոջ հետ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։